Այսօր պատրաստում ենք ֆրանսիական խոհանոցի շատ ճանաչված ուտեստներից մեկը՝ գրատեն։ Պատրաստելու ենք կաղամբազգիներով։ Կոնկրետ այսօր ինձ մոտ բրոկոլի է, ծաղկակաղամբ եւ բրյուսելյան կաղամբ, բայց կարող եք վերցնել դրանցից որևէ մեկը։ Եվ պատրաստելու ենք մի փոքր փոփոխված տարբերակով, այսինքն բեշամել սոուսին կավելացնենք մի փոքր պեստո սոուս։ Կաղամբազգիներով գրատենի համար մեզ պետք է ծաղկակաղամբ, բրոկոլի, բրյուսելյան կաղամբ կամ սրանցից որևէ մեկը կամ ցանկացած սույգ։ Սրանք ես նախապես շատ թեթևակի խաշել եմ, առաջորդեն 2 րոպեով գցել եմ եռմանջուրը հանել եմ եւ հիմա սառել են արդեն բավականաչափ։ Բացի դրանից մեզ պետք է նաեւ պանիր, քերած պանիր, խոշոր, ցանկացած տեսակ, տոներից հետո ինձ մոտ ավելացած պանրի տեսակներ կային, ես դրանք բոլորը քերել եմ, գուցե այսքանը չօգտագործեմ, մի խոսքով ցանկացած տեսակի պինդ պանիր։ Նաև մեզ պետք է լինելու բեշամել սոուս, որի համար մեզ հարկավոր է 1/2 լիտր կաթ կամ ցածր լուբայնության սերուց, օրինակ 10% սերուց, կարագ, ալյուր եւ անպայման ուրեմն մշտընկույզ, մուսկատի ընկույզ։ Եվ քանի որ այստեղ ինձ մոտ կանաչ բազիլիկով ուրեմն պանիր կար, ես հիշեցի, որ ունեմ նաեւ ավելացած պեստո սոուս, որը պատրաստել եմ որոշ ժամանակ առաջ, մի գդալ էլ պեստո սոուս կավելացնեմ բեշամելին։ Նայեք, պեստո սոուսը ամեն օգտագործելուց հետո վրան լցնում եմ դիտապտղի յուղ եւ կրկին դնում եմ սացարան եւ այս պարագայում բոլորովին չի ուրեմն չանում։ Սկսենք պատրաստելով բեշամել սոուսը։ Բեշամելի համար մեզ պետք է կարագ, ալյուր, կաթ եւ մշկընթույզ։ Փոքր կաթսայի մեջ սկզբում կարագն ենք հալեցնում, ընթացքում ավելացնում ենք ալյուրը։ 1-2 ճաշի գդալ, կախված այն բանից, թե որքան կաթ եք օգտագործելու։ Այստեղ ինձ մոտ 50 գրամ կարագ է եւ 2 ճաշի գդալ ալյուր։ Սա 1/2 լիտր կաթի համար շատ հարմար չափս է։ Մի փոքր ալյուրը բովում ենք սկզբում։ Կաթը կարող եք վերցնել ինչպես եռացած կամ շատ տաք վիճակում, այնպես էլ սենյակային ջերմաստիճանի։ Մի փոքր բովելուց հետո քիչ-քիչ տարածյորեն գդալ-գդալ ավելացնում ենք կաթը, խառնում ենք, հետո հաջորդը։ Բեշամելը պատրաստվում է մոտավորապես 10-15 րոպեում զինվեք համբերությամբ եւ կրակը շատ բարձր չանեք։ Կարող եք հարմարության համար ոչ թե փայտի գդալով խառնել, այլ սկզբի համար խառնել այսպիսի հարիչով, ապա վերջում նոր անցնել փայտի գդալին։ Մշկընկույզը աղացած պետք չի վերցնել, վերցրեք այսպիսի ուրեմն 1 հատիկ մշկընկույզ, սա ձեզ բավականին երկար ժամանակ բավարարի, թարմ քերածը բացարձակապես այլ համ եւ բույր ունի։ Այսպես քերում ենք մոտավորապես 1 քառորդ թեյի գդալի չափ։ Մշկընկույզը պարտադիր է ուղակի բեշամել սոուսի համար։ Մեր բեշամել սոուսը արդեն պատրաստ է, այսպես խառնելուց զգում եմ որոշակի դժվարությամբ է խառնվում, այսինքն պնդանում է, այսքանը բավական է։ Վերցնում ենք կրակի վրայից։ Մեր բոլոր բաղադրիչներն արդեն պատրաստ են, ջեռոցը միացրել ենք, որ տաքանա 200 աստիճան, սկսում ենք հավաքել մեր գրատենը։ Ինչպես արդեն ասացի, պեստո սոուսով եմ այս անգամ որոշել անել։ Մեր պեստոն մի գդալ, մի լիքը ճաշի գդալ կամ 2 ճաշի գդալ այդպես լցնում ենք մեր բեշամելի մեջ, լավ խառնում ենք։ Բնականաբար, եթե չունեք պեստո սոուս, այս նույն բանը, բացարձակապես նույն բանը առանց պեստոյի կարող եք անել։ Սա իմ, այսպես ասած, այս պահի ֆանտազիան է։ Սա կերամիկայի ծամանն է հրակայում, կարող եք վերցնել ապակյա կամ որևէ այլ հրակայուն աման, գրատենի համար նմանամանները շատ հարմար են։
1-2 ճաշի գթա լցնում ենք տակը։ Ամենաներքևում ծաղկակաղամբի պոչի հատվածը, որը առանցին է, այսպես դնենք, որտեղ սա ավելի դժվար եփող հատվածն է, սա նախապես կլպել է եփելուց առաջ, հիմա մի փոքր էլ այսպես մաքրենք։ Վրայից լցնում ենք մեր մնացյալ բեշամելը։ Իդեպ երբեմն ես այս նույն գրատենը պատրաստում եմ ոչ թե բեշամել սոուսով, այլ կաթի փոխարեն եւ ընդհանրապես բեշամելի փոխարեն լցնում եմ թթվասեր, կաթի սերուցք եւ ձու։ Այդ բոլորը խառնում եմ իրար եւ նույնպես հրաշալի գրատեն է ստացվում, այնպես որ գրատենի տարբերակները բազմաթիվ են։ Ինքներդ էլ կարող եք ձեր ցանկացած եղանակով կամ այդ պահին մտածած եղանակով պատրաստել։ Բեշամել սոուսը շատ հայտնի է հատկապես լազանյայից, որտեղ լազանյայի մեջ կա բեշամել, ինչպես նաև բոլոնյես։ Նաև բեշամել սոուսը օգտագործում հունական հայտնի մուսակա, ուրեմն ճաշատեսակը պատրաստելիս։ Ահա այսպես պանիրներն էլ լցնում ենք սոուսի վրա։ Այստեղ ինձ մոտ ռոկֆոր է, բազիլիկով, ուրեմն կանաչ պանիր եւ դեղին չեդեր։ Վերջում չմոռանանք մի փոքր սեր պղպեղել ավելացնել եւ նոր դնել ջեռոցը։ Դնում ենք մոտավորապես 20 րոպե, ամենաշատը կես ժամ։